Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, շատ հետաքրքիր քննարկում է ծավալվել, բայց սկսեմ սահմանադրությունից։ Հոդված 96-րդ պատգամավորի անձեռն մխելիությունը, որ դուք չկարդայիք, ես չէի կարդալու, պարոն Վարդևանյան։ Պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցվել միայն ազգային ժողովի համաձայնությամբ։ Պատգամավորն առանց ազգային ժողովի համաձայնության չի կարող զրկվել ազատությունից, բացառությամբ, երբ նա բռնվել է հանցանք կատարելու պահին կամ անմիջապես դրանից հետո, չեմ շարունակում։ Խոսքը չի գնում 9-րդ գումարման խորհրդարանի մասին, խոսքը չի գնում պարոն Վարդևանյանի մասին, ով այս խորհրդարանի պատգամավոր է եւ պիտի բացատրություն տա։ Բացատրեմ, սահմանադրությունը նախատեսում է ազգային ժողովի կողմից պատգամավորի անձեռնմխելիության հաղթահարման, քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու եւ ազատությունից զրկելու համաձայնություն տալու ընթացակարգ։ Այսինքն, մեկ անձի նկատմամբ նույն ծավալով մեղադրանքի կապակցությամբ ազգային ժողովի համաձայնությունը կարող է հայցվել, պարոն Վարդևանյան, մեկ անգամ։ Հակառակ բոլոր մեկնաբանությունները ոչ միայն իրավական անգրագիտություն են, այլ նաև անտրամաբանական են։ Եվ կրկին ազգային ժողով գալու համար հաց կառաջանար, եթե մեղադրանքի ծավալը փոխվեր, լրացվեր, այսինքն մեղսագրվող արարքներն ավելացվեին։ Եթե ավելի բացատրեմ, օրինակ, եթե պատգամավորը մեղադրվում էր գողության մեջ եւ կատարել է սպանություն, ապա արդեն այդ երկրորդ մեղսագրվող արարքի համար դատախազը կարող էր գալ ազգային ժողով եւ հայցեր ազգային ժողովի համաձայնությունը։ Դուք սա լավ գիտեք։ Չնայած կարծիք կա, որ դուք բացակարգ իրավաբան եք, ես չեմ կարծում, որ դուք չեք հասկանում այս տրիվիալ կարգավորման բովանդակությունը։ Թեև քաղաքական նպատակահարմարությունից ելնելով դուք իրավական նորմը ձևախեղված եք ներկայացնում եւ մանիպուլյատիվ մեկնաբանություններ եք տալիս։ Դա ձեզ պատիվ չի բերում եւ չի բնութագրում որպես լավ իրավաբան եւ բացակարգ իրավաբան։ Ես կարող եմ դա բնութագրել որպես ուղղակի սովորական իլյուզիոն հնարքներ կատարողի, շարքային, իրավական իլյուզիոն հնարքներ կատարող։ Ես հասկանում եմ, որ դուք այլ բան չեք կարող անել, պարոն Վարդևանյան, որովհետև այսօր ընդդիմադիր լինելը եւ իրավական բնույթի ընդդիմադիր լինելը, այսպես ասած, քանի որ դուք իրավական դաշտում եք հանդես գալիս, շատ հարցերի վերաբերյալ ձեզ թույլ է տալիս տալ մանիպուլյատիվ պատասխաններ։ Եվ այդ պատասխանները պիտի ուղեկցվեն հիմնականում այնպիսի ոճով, բառերով, ժեստերով եւ արտիստիզմով, որոնք հատուկ են հոլիվուդյան ֆիլմերին, դուք դա գերազանց կատարում եք։ Նույնիսկ ձեր ելույթները կամ հարցազրույցները, եթե լսվի անձայն, պատկերացնում եք, հիմնականում կարելի է եզրակացնել, թե դուք ինչ եք խոսում։ Եվ այդ ելույթները եւ Հայաստան դաշինքի ժամանակ, եւ այդ դիմադրություն շարժման, չգիտեմ, սրբազան տարբեր շարժումների ժամանակ այդ արտիստիզմը միշտ ձեզ ուղեկցել է։ Նույն արտիստիզմով լսեցին կենսաթոշակների մասին ձեր հերթական մանիպուլյատիվ պնդումը, որ կենսաթոշակները դրանք ընտրակաշարք էին։ Պարոն Վարդևանյան, եթե դուք կենսաթոշակների բարձրացումը, առողջապահական ապահովագրությունը երևի կամ ինչ-որ նման բաներ դասեք ընտրակաշարքների շարքին, դա որևէ եւ արդարացնեք ձեր հատուկ ոճով, դա որևէ կերպ չի կարող ստվերել կամ արդարացնել այն փաստերը, որ ուժեղ Հայաստան դաշինքի կամ կուսակցության կողմից մասսայական ընտրակաշարք է բաժանվել։ Կան բազմաթիվ հրապարակված ձայնագրություններ, որոնք դուք ասում եք մոնտաժված են, սակայն որևէ կերպ դրանց իսկությունը չի դրվել կասկածի տակ, դրանց իսկական լինելը եւ դրանք օբյեկտիվ ապացույցներ են։ Կա 1 տասնյակից ավել, ինչքան գիտեմ, արդեն 20-ից ավել գործ, որոնք ուղարկվել են դատարան։ Եվ դատարանում մենք կտեսնենք այդ գործերի հետագա ընթացքը, կհետևենք միասին այդ ընտրակաշարք բաժանալու եւ ստանալու վերաբերյալ։ Եվ ես հուսով եմ, եւ ձեր ազնվությունը գնահատելով հուսով եմ, որ դուք կգաք այս բարձր ամբիոնի մոտ եւ երբ լինի
դատական ակտ օրինական ուժի մեջ մտած, դուք այստեղից կխոստովանեք, որ դուք սխալ էիք ասում, որ դուք ձեր ուժը բաժանել է ընտրակաշարք։ Ես վստահ եմ, որ դուք դա կանեք, որովհետև դուք այսօր նաև ներողություն խնդրեցիք, ասելով, որ ձեզ համար ձեր սխալը ընդունելը խնդիր չէ։ Բայց ես կսպասեմ։ Դուք հայտնի եք որպես բացակայք իրավաբան, որի հետ ես իհարկե համաձայն չեմ, որովհետև երբ դուք, պարոն Վարդևանյան, երկու օտարերկրյա անձնագիր ունեցող Սամվել Կարապետյանին հռչակում էիք վարչապետի թեկնածու։ Դուք միշտ ասել եք, մեր վարչապետի թեկնածուն Սամվել Կարապետյանն է։ Դուք այդտեղ որևէ իրավական խնդիր չեք տեսել։ Որևէ մի րոպե։ Քաղաքացիության արգելքի հաղթահարման դրույթ, խնդրում եմ, ինձ հենց հիմա բերեք, ցույց տվեք որևէ օրենսգրքով, հենց հիմա բերեք ցույց տվեք, արագ, առանց մանիպուլյատիվ, այսպես բաների մեջ մտնելու։ Կարող եք, չեք կարող, որովհետև դուք ուղղակի նման որոշում հռչակելուց առաջ չէիք մտածել, որ այդ հարցերն առաջանալու են։ Դուք ասում եք ազգային ժողովը կընտրի, կգնանք, էս կանենք, են կանենք, ո՞նց էիք անելու։ Երբ որ դուք անընդհատ խոսում եք սահմանադրությունից, պարոն Վարդևանյան, ճիշտ չէ, սահմանադրությանը նման կամահրանքով վերաբերվելը, որովհետև եթե կա արգելք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող անձը կամ այլ քաղաքացիություն ունեցող անձը չի կարող դառնալ պատգամավորի թեկնածու, դուք չէիք կարող նման մանիպուլյացիաների մեջ մտնել եւ քաղաքացիների մոտ շահարկումներ անել։ Ես հուսով եմ, որ ես հույս չունեմ, որ դուք իմ հարցերին պատասխանելու եք, ես չեմ էլ սպասում, դուք կարող եք իմ հարցերը հռետորական ընդունել, որովհետև դուք ոչ մի հարցի ըստ էության չեք պատասխանում։ Դուք ոչ մի հարցի շարունակելու եք նաև ըստ էության չպատասխանել։ Ես դեռևս նախորդ գումարման ազգային ժողովում, պարոն Վարդևանյան, երբ մենք պետաիրավական հանձնաժողովում էինք, ձեզ քանի անգամ ասել եմ, դուք էլ մի քիչ նեղացել եք մի անգամ կամ երկու, եւ երբ ասում էի պարոն Վարդևանյան, ձեզ մի պահեք փաստաբանի պես, դուք ազգային ժողովի պատգամավոր եք։ Չեք ընդունել, ցավոք սրտի դուք իմ խորհուրդը չեք ընդունել, որովհետեւ դուք հիմա էլ եք փաստաբանի կերպարում։ Դուք այստեղ ձեզ ազգային ժողովի պատգամավոր չեք զգում։ Դուք դեռևս դատարանի դահլիճում եք, որտեղ նորից եմ կրկնում, հոլիվուդյան ֆիլմերի լավագույն ավանդույթներով են, որ փաստաբանը գալիս է, ասենց կոստյումը պիտի գցի, ջուրը խմի, տենց ինչ-որ բաներ կա, չէ՞։ Այ տենց եք ձեզ պահում, պարոն Վարդևանյան։ Ես ուղղակի բարեկամաբար, որպես գործընկեր, ձեզ խորհուրդ եմ տալիս, փաստաբանի ձեր կերպարը թողնել Հայաստանի Հանրապետության դատարաններից որևէ մեկի դահլիճում եւ այստեղ հանդես գալ բացառապես որպես ազգային ժողովի պատգամավոր։ Շնորհակալություն։